Երբ են նշանակվելու ազգային անվտանգության ծառայության տնօրենն ու ոստիկանապետը վարչապետը պատասխանել է պատգամավորների հարցերին։ Համակարգային կոռուպցիա չկա, բայց չարաշահումները չեն վերացել։ Նիկոլ Փաշինյանը կոռուպցիոն երևույթների մասին։ Նոր մեղադրանք պաշտպանության նախկին նախարարին Սեյրան Օհանյանը ստորագրություն է տվել չհեռանալու մասին։ Աբովյանի քաղաքապետի նկատմամբ նույնպես այդ խափանման միջոցն է կիրառվել, ինչում է մեղադրվում Վարդան Գևորքյանը։ Ինչու են ձգձգվում դատական գործերը, գլխավոր դատախազությունը բողոք է ներկայացրել բարձրագույն դատական խորհրդին։ Վերջին 12 թեստերը բացասական պատասխան են ունեցել։ Հայաստանում կորոնավիրուսի նոր դեպք չի արձանագրվել։ Կորոնավիրուսը մուտացիա է ենթարկվում աշխարհում, այժմ տարածվում է IT հիվանդության համեմատաբար մեղմ տեսակը։ Ինչպես են գործում Հայաստանի դիվանագետները կորոնավիրուսով ախտարված երկրներում, հարցազրույց Արտակ Ավետիսյանի հետ։ Հենրիխ Մխիթարյանը որդի է ունեցել, նա առաջնեկին կոչել է հոր լեգենդար ֆուտբոլիստ Համլետ Մխիթարյանի անունով։ Ինչ փոփոխություններ են նախատեսվում դատական օրենսգրքում, խորհրդարանում օրենսդրական նախաձեռնություն է քննարկվել։ Ավելացել են հարկային վարչարարության հետ կապված խախտումների բացահայտումները ներկայացնում է պետեկամուտների կոմիտեն։ Շարունակվել է վկաների հարցաքննությունը, կայացել է Պարեկապահակետային ծառայության գնդի գրավման գործով հերթական դատական նիստը։ Մայքլ Բլումբերգը դուրս է գալիս ընտրապայքարից, Միացյալ Նահանգների նախագահի դեմոկրատ թեկնածու կարող է դառնալ Ջո Բայդենը։ Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Ազգային ժողովում այսօր կառավարության հետ հարց ու պատասխան էր։ Հարցերի մեծ մասն էլ, ինչպես միշտ, ուղղված էր վարչապետին, պատասխանելով դրանց Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև իրավապահ համակարգի խնդիրներին։ Նա խոսել է ոստիկանապետի և ազգային անվտանգության ծառայության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարների պաշտոնավարման ժամկետների մասին։ Մարտի 19-ին դրանում է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարների լիազորությունների օրենքով սահմանված 6-ամսյա ժամկետը, և արդյոք մտադիր եք վերանշանակել կամ նշանակել ժամանակավոր պաշտոնակատարներին, արդյոք որոշում ունեք։ Որոշում ունեմ ամսի 19-ին կհրապարակվի։ Ես կարծում եմ, որ մենք պրոբլեմներ ունենք ընդհանրապես իրավապահ համակարգում, և պետք է այդ պրոբլեմները համակարգված ձևով լուծենք։ Բայց ես այդ պրոբլեմների ամբողջ պատասխանատվությունը բնականաբար չեմ դնի ոստիկանության պետի պաշտոնակատարի, ժամանակավոր պաշտոնակատարի և ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավոր կատարողի վրա։ Ես այդ երկու թեմաները մի քիչ իրարից կտարանջատեի։ Ընդ որում, մենք ամբողջ պետական կառավարման համակարգում խնդիրներ ունենք, բայց ելի եմ ասում, եթե հարցային, թե ինչու միջև հիմա այդ խնդիրները լուծված չեն, խնդիրները լուծված չեն այն պատճառով, որ լուծման համար հարկավոր է ճշգրիտ ախտորոշում, և մենք կարծում ենք, որ ճշգրիտ ախտորոշմանը մոտ ենք առնվազն։ Կան պաշտոնյաններ, ովքեր այսօր են գողանում հարց ու պատասխանի ժամանակ, նաև այսպիսի հայտարարություն արել Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը մտահոգություն հայտնել գյուղացներին տրամադրվող դիզվարելիքի հետ կապված, նաև նշել է, որ այդ փաստերով կան հարուցված քրեական գործեր։ Դիզվարելիքի մասով ասեմ նաև, որ 2018 թվականից ի վեր նույնպես դադարեցված է սուբսիդավորումը։ Օրինակ, նախկինում 8000 դրամ 20 լիտր դիզվարելիքի դիմաց գյուղապետարանի միջոցով գյուղացին ձեռք էր բերում 6000 դրամով, այսօր դա նույնպես դադարեցված է։ Հայերի կառավարությունը ինչ եք մտածում և ինչ եք անում այս խնդիրները լուծելու համար։ Ինձ հետաքրքրում է, ինչու եք դուք կներեք այդ լալահարաշ տոնով այդ հարցը տալիս, իմանալով, որ այդ դիզվարելիքի մի շատ մեծ մասը գյուղապետարաններում, այլ շրջանակներում մսխվում գնում էր և մնացած, ձեր ասած, մնացած այդ օգնությունները։ Այսինքն, այդ դուք
մենք շատ պարզ բան ենք ասում, ասում ենք գյուղացուն օգնում ենք աշխատել։ Դուք ասում եք գողությունների մեխանիզմը ինչ չեք փակել գյուղացուն ու գյուղապետ, որոշ գյուղապետերի եւ որոշ ճկլասի պաշտոնյաների թողել անտեր։ Լավ են գարել։ Որովհետև տասնյակ քրեական գործեր կան դրանցով հարուցված։ Այդ դուք հայկական մամուլում չեք կարդացել, սալյարկաները ինչ բարձրաստիճան պաշտոնյաների էին բանի բաժին հասնում։ Եվ երկրորդը չեք կարդացել, որ այդ դիզվառելիքը որ տալիս են, որ բաժանվում ըստ հեկտարների հողամասերի, ստացվում է, որ մեծ հողամասեր ստացողները մեծ վառելիքներ են ստանում, բան սելիտրա են ստանում եւ այլն եւ այլն, եւ մենք այդպեսով ստացվում է, որ օլիգարխներին ենք ֆինանսավորում, եկի լկասում գյուղացին մնացել ամենակ։ Այդ որ գյուղացին։ Մենք այսօր գյուղացիների համար տասնյակ ծրագրեր ենք անում, երբ որ գումարներ ենք հետ տալիս։ Եվ ով որ ձեզ խնդրելա, որ այդ հարցը տաք, ինձ թվում է ճիշտ կլինի տանունը փոխանցեք։ Մի հատ գնանք տենանք նախկինում այդ քանի տոննա դիզվառելիքի բաշխմամբ է ինքը զբաղվել եւ հիմա ինչ գույքի եւ եկամուտների է տիրապետում։ Մենակ չասեք, որ խեղճ ու կրակ գյուղացին ա ձեզ դիմել։ Այսինքն ստացվում է ձեր պատասխանից, որ այսօր եւս պետք է գողանան։ Այո, այսօր էլ են գողանում։ Դուք լուրեր ինչ եք հետևում։ Ամեն օր կոռուպցիայի մեջ, կաշառակերության, չարաշահումներ գործող պաշտոնյաներ են ձերբակալվում, ընդհանուր բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այո, համակարգային կոռուպցիա այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա, բայց չի նշանակում, որ մանր գողացողները եւ մի քիչ էլ միջին եւ տեղ-տեղ նաեւ խոշոր երկրից վերացել են։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի քրեական օրենսգրքի 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված հանցավոր արարքի առանձնապես խոշոր չափերով գույքի վատնում կատարելու համար։ Հատուկ քնչական ծառայությունից Շանթ Նյուզին հայտնել են, որ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Օհանյան հատուկ քնչական ծառայությունում քնվող գործի մասին խոսելիս ասել էր, թե ինքը կասկածանքը չի ընդունում։ Աբովյանի քաղաքապետ Վահագն Գևորգյանի նկատմամբ եւս խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Հիշեցնենք, որ նրան մեղադրանք էր առաջադրվել 2 օր առաջ ըստ քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության։ Աբովյանի տարածքում ընկերություններից մեկը ինքնակամ զավթել է 2240 քառակուսի մետր մակերեսով հողատարածք եւ այնտեղ իրականացրել ինքնակամ շինարարություն։ Սակայն Աբովյան համայնքի ղեկավարը չի կանխել շինությունների ինքնակամ կառուցումը եւ բավարարվել է միայն ընկերությանը 400 000 դրամի չափով վարչական տույժի ենթարկելով։ Վահագն Գևորգյանին մեղադրանք է առաջադրված քրեական օրենսգրքի 315 հոդվացի 2-րդ կետով։ Գլխավոր դատախազությունը ուսումնասիրել է առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանների դատավորների վարույթում քննվող քրեական գործերի տևականության խնդիրը։ Պարզվել է, որ որոշ դեպքերում դատավորների վարույթում գտնվող գործերի քննությունը չի համապատասխանում ողջամիտ ժամկետներում դատաքննության չափանիշներին։ Առանձին դեպքերում տևական ժամանակ դատարանում գործերի քննության պայմաններում լրացել են քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները։ Այս առիթով դատախազությունը դիմել է բարձրագույն դատական խորհրդին։ Հայաստանում կորոնավիրուսով վարակման նոր դեպք չի արձանագրվել։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հայտնել է, որ երեկվա ընթացքում կորոնավիրուսի 12 թեստ է փորձարկվել և բոլորի պատասխանը բացասական է, այսինքն որևէ անձի մոտ վիրուս չի հայտնաբերվել։ Վրացական լրատվամիջոցները այսօր գրել էին, թե իբր վարչապետ Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցներից մեկը հոսպիտալացվել է կորոնավիրուսի կասկածանքով։ Առողջապահության նախարարության մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը պարզաբանել է, որ նրա մոտ կորոնավիրուսի կասկածներ չկան, նա պարզապես վատ առողջ է եղել, անցել է որոշակի հետազոտություններ և այժմ իրեն լավ է զգում։ Հիշեցնենք, որ Հայաստանում միակ դեպքը գրանցվել է մարտի 1-ին։ Վիրուսը հայտնաբերվել էր փետրվարի 28-ին հատուկ չվերթով Իրանից Հայաստան ժամանած 29-ամյա քաղաքացու մոտ։ Ըստ առողջապահության ոլորտի պատասխանատուների, նա իրեն լավ է զգում։ Տղամարդու հետ շփված 31 անձինք կարանտինի մեջ են, նրանք մեկուսացված կմնան ևս 10 օր։
Չինացի գիտնականները վկայում են, որ աշխարհում այս ընթացքում կորոնավիրուսի երկու տեսակ է տարածվում։ Հունվարի սկզբներին մարդկանց մեծ մասը վարակված է եղել առավել ագրեսիվ տեսակով, իսկ այժմ տարածվողը կորոնավիրուսի մուտացիայի ենթարկված և առավել մեղմ տեսակն է։ Իսկ վիճակահանության համաձայն աշխարհում մինչ այսօր կորոնավիրուսով վարակված 94,240 մարդուց ավելի քան 51,000-ը ապաքինվել է։ Մավան դեպքերը 3,220-ն են։ Չինաստանում կորոնավիրուսի տարածման արագությունը նվազել է։ Այժմ աշխարհի լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում ավելի շատ Հարավային Կորեան, Իրանը և Իտալիան են։ Կորեայում ախտահարվածների թիվը ավելի քան 5,600 է, մավան դեպքերը 28, Իրանում ախտահարվածների թիվը ավելի քան 2,900 է, ապաքինվածներինը 552, Իտալիայում ախտահարման նոր դեպք չկա, զոհերի թիվը ասել է 79-ի, 229 մարդ ապաքինվել է։ Իրանում նոր կորոնավիրուսի վարակակիր է դարձել նաև արդյունաբերության, հանքերի և առևտրի նախարար Ռեզա Ռահմանին։ Իրանական մամուլի հաղորդմամբ նա այժմ բուժում է անցնում Թեհրանում։ Մինչ այդ վարակակիր էր դարձել երկրի նախագահի տեղակալներից մեկը։ Ավելի վաղ վարակվել են նաև երկրի առողջապահության փոխնախարարը, ավելի քան 20 պատգամավոր և այլ պաշտոնյաներ։ Սա նաև քաղաքական շահարկումների տեղիք է տվել Իրանի իշխանություններին մեղադրում են դեպքերը թաքցնելու մեջ, նույնիսկ տեսանյութեր են հրապարակում ընդդիմադիր ու ծայրահեղական կազմակերպությունները։ Իտալիան այսօր համարում են եվրոպական տարածաշրջանի կորոնավիրուսի համաճարակային կենտրոն։ Ախտահարման այդ թվում մահվան դեպքերի ավելացումից հետո Իտալիան այսօր որոշում է կայացրել մինչև մարտի կեսը փակել դպրոցները և համալսարանները։ Այդ մասին հայտնել է երկրի վարչապետ Ջուզեպե Կոնտին։ Սպորտի նախարարն էլ հայտնել է, որ ֆուտբոլային որոշ խաղեր կանցկացվեն փակ տարածքներում։ Չինաստանը առաջատար է բոլոր տվյալներով, բայց այստեղ նոր դեպքերի գրանցման էական նվազում է նկատվում։ Թե բժշկական, թե այլ գերատեսչությունները վկայում են, որ Չինաստանը իր ձեռնարկած բոլոր միջոցներով կորոնավիրուսի դեմ պայքարի խիստ, բայց ամենաարդյունավետ միջոցներն է ձեռնարկել՝ կարանտինային գոտում պահելով մեծ թվով մարդկանց, հատուկ զգուշացումներ անելով և պարբերաբար օդի, տրանսպորտային և այլ սրահների մաքրումներ իրականացնելով։ Լրատվամիջոցներում այսօր նույնիսկ կատակային տեսանյութ է տարածվել, թե ինչպես են վարսավիրները պահպանում անվտանգության կանոնները։ Հնարամտության առումով փորձել է հետ չմնալ թայլանդցիների մի խումբ, նրանք արթուկել են արդեն օգտագործված պաշտպանիչ դիմակները, դրանք նորից վաճառելու համար։ Ոստիկանությունը խուզարկել է մայրաքաղաք Բանգկոկի տներից մեկը, պարզվել է, որ բանվորները նախ լվացքի մեքենայով լվացել են դիմակները, ապա դրանք արթուկել ու վաճառքի հանել։ Արգրավված հազարավոր դիմակները փորձաքննության են տարվել։ Վիրուսի տարածմանը զուգահեռ Չինաստանում շարունակվում են հետազոտությունները։ Պեկինի և Շանհայի գիտնականները ավելի քան 100 փորձանմուշ հետազոտելուց հետո եկել են այն եզրահանգման, որ կորոնավիրուսի երկու շտամ է տարածվել։ Մարդկանց 70%-ը վարակված է եղել պայմանականորեն L շտամով, որը շատ ագրեսիվ է և արագ է տարածվում։ Փոխարեն L շտամը ավելի մեղմ է և դանդաղ է տարածվում, սակայն սա վիրուսի առաջին շտամն է, որը մարդուց մարդուն է փոխանցվել։ Բրիտանական Նյուքասլի համալսարանի գիտնականներն էլ ստեղծել են կորոնավիրուսի հայտնաբերման նոր թեստ, որը հնարավորություն է տալիս շնչառությամբ րոպեների ընթացքում որոշել վիրուսի առկայությունը։ Այն կարող է կիրառվել օդանավակայաններում արագ ստուգումներ անելու համար։ Բրիտանիայում մինչ այժմ գործող թեստը հնարավորություն է տալիս վիրուսի առկայությունը որոշել 24-ից 48 ժամվա ընթացքում։ Այս թեստի կիրառումը կօգնի առավել արդյունավետ դարձնել ախտորոշման գործընթացը։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Ինչպես են այս օրերին աշխատում Հայաստանի դեսպանատներն ու հյուպատոսական ծառայությունները այն երկրներում, որտեղ կորոնավիրուսով վարակման մեծ թվով դեպքեր են արձանագրվել։ Արամ Աբրահամյանը զրուցել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության հյուպատոսական վարչության ղեկավար Արտակ Հավետիսյանի հետ։ Դիտենք մի հատված զրույցից, իսկ ամբողջական արձազրույցը կարող եք դիտել shant.news.am կայքում։ Բնականաբար անդրադառնանք Իրանին, այնտեղ մեր դեսպանատանը հյուպատոսական ծառայությունը աշխատում է, բայց աշխատում է որոշ յուրահատկություններով։ Կպատմեք այդ յուրահատկությունների մասին, ում է ընդունում, ում է մերժում եւ այլն։ Կարծում եմ թեման շատ արդիական է, հաշվի առնելով կորոնավիրուսի հետ կապված աշխարհում այս իրադարձությունները։ Անդրադառնալով Իրանում մեր դեսպանության աշխատանքներին, ասեմ, որ դեսպանության ամբողջ անձնակազմը աշխատում է արտակարգ իրավիճակների ռեժիմում, հյուպատոսությունում, բաց հյուպատոսական կետում գործում է թեժ գծի հեռախոսը համարը, ինչպես նաև Facebook-յան էջը հյուպատոսական էլեկտրոնային տարբերակով քաղաքացիները զանգում են, իրենց ինֆորմացիան տրամադրում են
Իրանում մեր դեսպանությանը, որպիսի հիվատոսության աշխատակիցները հնարավորություն ունենան անհրաժեշտ դեպքում կապ հաստատել և խնդիրների դեպքում ինչու՞ չէ նույնիսկ տարհանման մասին մտածել քաղաքացիների։ Ներկա պահին մասամբ են իրականացում հիվատոսական ծառայությունները, հաշվի առնելով մարդկանց հոսքը և քանակը։ Առաջնահերթությունը տրվում է այն ծառայություններին, որոնք անհրաժեշտ են քաղաքացիների ազատ տեղաշարժը ապահովելու համար, դրանք են անձնագրային խնդիրները, եթե որը մեկը… Հայաստանի քաղաքացիների մասին է խոսքը։ Իհարկե, Հայաստանի քաղաքացիների մասին է խոսքը, այն մարդկանց, ովքեր ունեն փաստաթղթերի հետ խնդիրներ և որոնք հետագայում անհրաժեշտություն կունենան սահմանը հատելու և փաստաթղթերի բացակայության պատճառով խնդիրներ կունենան, դրանք են վերադարձի վկայականների տրամադրումը, անձնագրերի ժամկետների երկարաձգումը, ինչ հնարավորության կտա մարդկանց ազատ տեղաշարժվելու։ Իսկ եթե մեր քաղաքացին իր Թեհրանում չի գտնվում, այլ գտնվում է ենթադրենք Սպահանում կամ Թավրիզում, ինչպես է նրա հետ կապ հաստատվում, այսինքն նրան օգնելը կամ այնպիսի քաղաքում, որը ընդհանրապես մեզ հայտնի չէ, ինչպես է նրա հետ կապ հաստատվում։ Սովորաբար նման դեպքերում գործում է թեժգից և փորձում են ցանկացած միջոցով քաղաքացիներին հասանելի դարձնել այդ ինֆորմացիան։ Օրինակ մենք Չինաստանի դեպքում ունենք, Իտալիայի դեպքում ունենք, որտեղ առավել տարածված է կորոնավիրուսը և վտանգ կա քաղաքացիներին տարհանելու։ Հյուպատոսությունը բոլոր հասանելի միջոցներով տարածում է ինֆորմացիան և քաղաքացիները իմանալով դրա մասին զանգահարում են, էլեկտրոնային տարբերակով են տեղեկացնում, իրենց կոնտակտային ինֆորմացիան փոխանցում են դեսպանությունների։ Դուք գիտեք, քանի Հայաստանի քաղաքացի է այս պահից Իրանում։ Իհարկե, ես կարող եմ ձեզ թվերով ներկայացնել, այս պահին մենք Իրանում ունենք գրանցված մոտավորապես 250 քաղաքացիներ, որոնցից 120 արդեն վերադարձել են Հայաստան։ Մնացածը ցանկանում են վերադառնալ, թե չեն ցանկանում։ Ցանկության դեպքում այդ քաղաքացին նույնպես աջակցություն կցուցաբերվի Հայաստան վերադառնալու համար։ Դուք ասացիք գրանցված, կան եւ չգրանցված։ Այո, կան եւ չգրանցված քաղաքացիներ իհարկե։ Իսկ Չինաստանում ինչպիսին է վիճակը։ Իրանում դուք ասացիք այդքան գրանցված քաղաքացի կա, իսկ Չինաստանում։ Չինաստանում մենք սկսված փետրվարի 1-ից ունեցել ենք 484 քաղաքացի գրանցված, բայց ԱԳՆ տվյալներով եւ դեսպանության այդ ընթացքում Չինաստանում գտնվել են մոտավորապես 1000 քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Եվ համաձայն դեսպանության տրված ինֆորմացիայի 450 քաղաքացի արդեն վերադարձել են։ Դուք ասում եք գրանցված, այսինքն քաղաքացին գնում է որևէ երկիր և այնտեղ դիմում է մեր դեսպանատուն։ Այդ է գրանցումը, ի՞նչ է նշանակում գրանցված։ Հիմա շատ շնորհակալություն հարցի համար, շատ արդիական հարց է, մենք ունենք հյուպատոսական հաշվառման համակարգ։ Հյուպատոսական հաշվառման համակարգ իրականացվում է արտգործնախարարության կողմից ավտոմատ համակարգի միջոցով, ինչը իրենից ներկայացնում հյուպատոսական հաշվառումը։ Երբ որ քաղաքացիները մեկնում են Հայաստանի Հանրապետությունից դուրս, նրանց հնարավորություն է տրվում կանգնել հյուպատոսական հաշվառման։ Հյուպատոսական հաշվառումը իրականացվում է անվճար և կրում է կամովին բնույթ։ Հյուպատոսական հաշվառման նպատակը քաղաքացիների մասին հնարավորին շատ ինֆորմացիա ունենալը, արտերկրում գտնվելու դեպքում նրանց հետ կապ հաստատելու հնարավորություն է։ Եվ պարզվեց, որ շատ պետք է հիմա։ Եվ պարզվեց, որ շատ արդիական է և օգտվելով առիթից հորդորում է մեր քաղաքացիներին ցուցաբերել բարձր իրավագիտություն և անպայման հնարավորության դեպքում կանգնել հյուպատոսական հաշվառման։ Ինքը պրոցեսը շատ դյուրին է, կա հյուպատոսական հաշվառման կանգնելու 3 եղանակ։ Մարդը կարող է անձամբ ներկայանալ, կարող է կատարել փոստային առաքման միջոցով և կա նաև էլեկտրոնային հարթակ, որը գործում է արտգործնախարարության կայքում, և էլեկտրոնային հարթակի միջոցով նույնիսկ տանը գտնվելով քաղաքացին հնարավորություն ունի կանգնելու հյուպատոսական հաշվառման։ Օրինակ, այս ամառ, հա, մենք գնացինք Սալոնիկ, նրանից հետո գնացինք Ծով։ Մենք, չգիտեմ, Սալոնիկում կա հյուպատոսություն։ Սալոնիկում չունենք հյուպատոսություն, բայց ինչ պիտի անենք։ Պարզապես պիտի էլեկտրոնային ձևով տեղյակ պահենք։ Մինչև Սալոնիկ մեկնելը դուք հնարավորություն ունեք անձամբ ներկայանալ արտգործնախարարություն, դիմել և կանգնել հյուպատոսական հաշվառում։ Դա մեկ տարբերակ է։ Երկրորդը կարող եք իրականացնել փոստային տարբերակով և երրորդ տարբերակը, ինչպես նշեցի, արտգործնախարարության կայքի միջոցով։ Կայքում կա այնտեղ
առանձին ինչ-որ բաժին։ Հիպատսական հաշվարման բաժին կա, որը հնարավորություն է տալիս քաղաքացուն կանգնել հիպատսական հաշվարման։ Եվ այդ բաժնում ես գրում եմ այսինչ օրից, այսինչ օրը ես լինելու եմ Հաստատ թղթերի ցանկ պարտադիր ներկայացնելու, դա ընդամենը անձնագրի պատճեն է դա։ Ահա, մեծ չի ցանկը, ներկայացնում եք անձնագրի պատճեն, կցում եք եւ ձեր ինֆորմացիան լրացնում եք, պարտադիր դաշտեր կան, այդ ամեն ինչը լրացնելուց հետո ինֆորմացիան միանգամից մուտքագրվում է կայքը եւ արդեն ինֆորմացիան փոխանցվում է նաեւ սալոնին։ Այսինքն ես կարամ սկանանեմ անձնագիրս եւ այդպես ուղարկեմ։ Որպեսի այդ պատճեն ինչպես եմ հասցնում ես։ Սկանարած, մտցում եք կայքում, իհարկե։ Կարիք չկա պատճեն անձամբ ուղարկելու արտգործնախարարության։ Լուիս Աշխարը եկել Հայաստանի ավագական եւ Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի եւ Բեթի Վարդանյանի առաջնեկը տեղեկություն առաջիններից մեկը հրապարակել է Ռոմայի պաշտոնական Թվիտերյան էջը հայր դառնալու կապակցությամբ շնորհավորելով Հենրիխ Մխիթարյանին։ Զույգը իր առաջնեկին անվանել է Հենրիխի հոր, լեգենդար ֆուտբոլիստ Համլետ Մխիթարյանի անունով։ Եվ անցնենք եղանակին, Գագիկ, Սովորաբար մարտ ամիսը համարվում է փոփոխական անկայուն ամիս, գոնե հիմա այս տարի այդպես չէ եւ առաջկայում դարձյալ օրերը տականալու են ու ինչքան տեղակ է առնվազն մի քանի օր այս պրոցեսը տակացման շարունակվելու է, ինչով է սա պայմանավորված։ Այո, արդյոք այս տարի շեղված ենք այդ օրինաչափությունից, այսինքն այդ փոփոխականությունը չունենք, որովհետև սովորաբար մարտին ակտիվ զարգանում են ցիկլոնային պրոցեսները, մթնոլորտային ճակատները եւ այսպես կտրուկ ջերմաշտանի փոփոխությունը մեկ ցրտեր, մեկ տակեր փոխարինում են միմյանց, բայց այս տարի առանձնահատուկ է նրանով, որ վերջին 2 օրերին արդեն Հայաստանը գտնվում է Աֆրիկայի հյուսիսային շրջաններից ներթափանցած արևադարձային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, ինչպես տեսնում ենք ջերմաշտանը բավականին կտրուկ բարձրացավ եւ արդեն այսօր Արարատյան դաշտում ունեցել ենք մինչեւ 17 աստիճան տաքություն, Սյունիքի հովիտներում 20-21, առաջիկա օրերին, կարելի ասել առաջիկա 10 օրերին առանձնապես փոփոխություններ չեն ունենալու, ջերմաշտանը չի նվազի, մինչև ամսի 7-ը գիշերային ջերմաշտանները կշարունակեն բարձրանալ մոտ 3-4 աստիճանով, ցերեկը այսպես կմնա, բայց ամսի 8-ին այդ տակոթային հոսանքը ավելի է ակտիվանում եւ 8-ին, 9-ին, 10-ին ջերմաշտանը եւ ցերեկային ժամերին եւ գիշերային ժամերին կշարունակի բարձրանալ հանրապետության ողջ տարածքում, Սյունիքի հովիտներում կհասնի մինչև 25 աստիճանի, Արարատյան դաշտում եւ Երևանում մինչև 20 աստիճանի, լեռնային մարզերում մինչև 10-13 աստիճանի, որը կլիմական նորմայից բարձր կլինի 8-ից 10 աստիճանով։ Իսկ վաղը մեր երկրի տարածքում կայուն եղանակը պահպանվում է, այն պահպանվում է, որովհետև Հայաստանը գտնվում է անտիցիկլոնային դաշտի ազդեցության գոտում, ճիշտ է, անտիցիկլոնի կենտրոնը Ղազախստանի տարածքում է, բայց նրա ճյուղավորումները Կասպից ծովի տարածքից տարածվում են դեպի մեր երկիր։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ անտիցիկլոնի տիրույթում առանձնապես անպամացության կուտակումներ չեն նկատվում, ցիկլոնը այս պահին պատտվում է, տեսնում եք, Թուրքիայի վրա, բայց այն մեզնից բավականին հեռու է, այսպիսով վաղը բոլոր մարզերում սպասվում է առանձնատեղումների եղանակ, պարզապես կեսօրից հետո Հայաստանին կշոշափի այս ցիկլոնի հեռավոր ծայրամասերը, կնկատվի որոշակի անպամացության ավելացում։ Եվ ինչպես նշեցի, մեր երկիրը շարունակում է գտնվել Աֆրիկայի հյուսիսային շրջաններից, ավելի կոնկրետ Եգիպտոսից ներթափանցող արևադարձային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, օդի ջերմաշտանը վաղը կբարձրանա եւս 1-2 աստիճանով։ Արցախում բավականին բարձր ջերմային ֆոն է, տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը այստեղ 3-ից 7 աստիճան է, ցերեկը նախալեռներում 18 է, իսկ մյուս բնակավայրերում 20-ից մինչև 21 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքի մարզում նույնպես տեղումներ չունենք, ջերմաշտանը այստեղ շարունակում է բարձրանալ, հովտային գոտում 3-ից 7 աստիճան է, ցերեկը 21-ից մինչև 22, նախալեռնային հատվածներում գիշերը 0-4 աստիճան է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հայաստանի մարզում առաջիկա օրերին առանձնատեղումների եղանակը պահպանվելու է, նախալեռներում արդեն բավականին տաք է, գիշերը +1 +2 է, ցերեկը 17-ից 18, իսկ լեռնային բնակավայրերում գիշերը -4 -5 աստիճան է, ցերեկը 8-ից 9։ Գեղարքունիքի մարզում շարունակում է տաքանալ, սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը մարզում 3-ից մինչև 6 աստիճան է, իսկ ցերեկը 7-ից 8 աստիճան տաքություն է կանխատեսվում։
Կոտայքի մարզում ճիշտ է կեսօրից հետո կնկատվի որոշակի անպամացության ավելացում, բայց տեղումներ չեն սպասվում, ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ։ Լեռնային բնակավայրերում գիշերը -4-5 աստիճանը, ցերեկը +10, նախալեռներում գիշերը 2-3 աստիճանը, 0-ից բարձր, ցերեկը 13-14։ Արարատի մարզում սպասվում է բարձր ջերմային ֆոն, առանց տեղումների եղանակ, գիշերը 1-2 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 17-18։ Արմավիրի մարզում գիշերը 0+1 աստիճան է, ցերեկը 17-18 աստիճան տաքություն է կնխատեսվում։ Հարակածոտնի մարզում օրը կանցնի առանց տեղումների, նախալեռնային բնակավայրերում գիշերը 2-3 աստիճան տաքություն է, ցերեկը 16-17, լեռնային շրջաններում գիշերը -5-6 է, ցերեկը +7-10։ Տավուշում շատ տաք է, տեղումներ չունեն, գիշերային ժամերին մարզում +3-5 աստիճան է միայն նախալեռնային հատվածներում -1, իսկ ցերեկը 18-21 աստիճան տաքություն է կնխատեսվում։ Լոռու մարզում ճիշտ է, գիշերային ժամերին դեռևս բացասական ջերմաստիճանները պահպանվում են -4-6 աստիճան է, բայց ցերեկը և տակոթային հոսանքները և արևի առկայությունը կբերեն ջերմաստիճանի բարձրացման +15-17 աստիճանի։ Շիրակում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը մարզում -5-10 աստիճան է, ցերեկը 7-11 աստիճան տաքություն է կնխատեսվում։ Եվ վաղ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմ գարնանային օր, գիշերը մայրաքաղաքում +2-4 աստիճան է, ցերեկը 16-18 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, Շանթ եթերում լրատվություն այսքան էր։ Մեր մյուս նորություններին կարող եք հետևել Շանթ Նյուզում, այն հասանելի է Շանթ Դիջիթալ հավելվածում բաժանորդագրությամբ, և ահա թե ինչ թեմաներ ենք ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Ինչ փոփոխություններ են նախատեսվում դատական օրենսգրքում, խորհրդարանում օրենսդրական նախաձեռնություն է քննարկվել։ Ավելացել են հարկային վարչարարության հետ կապված խախտումների բացահայտումները, ներկայացնում է պետեկամուտների կոմիտեն։ Շարունակվել է վկաների հարցաքննությունը, կայացել է Պարեկապահակետային ծառայության գնդի գրավման գործով հերթական դատական նիստը։ Մայքլ Բլումբերգը դուրս է գալիս ընտրապայքարից, Միացյալ Նահանգների նախագահի դեմոկրատ թեկնածու կարող է դառնալ Ջո Բայդենը։